մեր, կասեք, ինչու չեն հանդարտվում կրքերը Թրամփի ուղու շուրջ։ Թվում է, ահագին պարզաբանումներ են հնչել, հա, ինչ։ Նախ ամենից առաջ, նոր որ խոսում ենք այդքան, այդ անորոշությունը, մենք չգիտենք, թե դա ըստ էության ինչ է։ Ամենակարևորը սա է։ Երկրորդ եւ ոչ պակաս կարևոր, Բաքվի եւ Անկարայի նվաճողական ծրագրերը Հայաստանի Հանրապետության նկատմամբ։ Ալիևը նորից ժպտում է, իր այդ քծնողական հայացքով նայում է եւ այլ եւ այլ։ Այն գոռոզ Ալիևը, որը տեսնում եք յուրայինների հետ կամ Բաքվում ինչ ձևի ինտերվյուներ տալիս, հենց լրագրողների հետ բան, Թրամփի հետ այնպես էր ժպտում եւ այնպես էր մատով ցույց տալիս, ահա, ահա Փաշինյանը սենց, կարծես սենց րոպե առաջ փորձում էր Թրամփին ինչ որ դրական, ես քեզ հնազանդ, ես քո ծառան, ես քո լավ ընկերը, փոքր եղբայրդ եւ այլ եւ այլ եւ այլ։ Այս ամեն ինչով հանդերձ մարդիկ ունեն մեր նկատմամբ ծրագրեր եւ այդ ծրագրերը ոչ մեկ չի վերացրել։ Այն կողմից Էրդողանը իրականացնում է իր նեոօսմանիզմի քաղաքականությունը, այս կողմից էլ Ալիևը փորձում է վերջնականապես մեր խնդիրը լուծել, որովհետև ես բազմիցս եմ սա ասել, Ալիևն ինքն է խնդիրներ ունի։